Ռուկասի 6:46-ում Հիսուսը նման մի պահանջ է բերում իր օրերի կրոնավոր մարդկանց առջև. Նա նրանց չէր նախատում այն բանի համար, ինչ անում էին, այլ նրա համար, ինչ չէին անում. Ինչու եք ինձ տեր կանչում, բայց չեք անում այն, ինչ ասում եմ. Մեր արևմտյան հասարակության մեջ շատերը ցինիկ վերաբերմունք ունեն քրիստոնեության հանդեպ, համարելով, որ այն նախորդ ծերունդների միջոցով սխալ են փոխանցվել ու հասել իրենց. Նրանք կարծում են, թե այն ոչ մի պատասխան չունի մեր այսօրվա խնդիրների համար. Այս մարդկանցից չեն տպավորում քարոզները. Նրանք պահանջում են տեսնել ավետարանի տված դրական գործնական արդյունքները. Ակնհայտ և նպատակային ներդրումներից մեկը, որ եկեղեցին կարող է անել, հայրության գործնական դրսևորումն է այն տարբեր կերպերով, որ նկարագրեցին. Այսօր մեր հասարակության մեջ հազարավոր երիտասարդներ գիտակցում են, որ իրենց կյանքում ինչ-որ բան պակաս է, նրանք այն փնտրում են սանազան տեղերում, ոգելից խմիչք, թմրանյութ, ավազակախմբեր, օկուլտիզմ, տարօրինակ կրոններ, փիլիսոփայություններ և համակարգչային խաղեր. Այնիշ նրանք իրականում փնտրում են, թե պետք չգիտեն այդ մասին, սակայն հայրն է. Անցնենք հաջորդ գլխին. Որտեղ են հոգևոր հայրերը? Ուրեմն ես ուզում եմ մի ֆիլմ նայեք. Այդ ֆիլմը երևի դեռ սովետական շրջանից բոլորս տեսել ենք, որ աղջիկներին ուսումը արգելվում էր, ու այս աղջիկը հորմահից հետո տղուշոր էր ահագնում, մազերը կտրում, տղայա ձևանում, գնում է որ ուսում ստանա. Ենքան հետաքրքիր բան էր. Ոնց է կոչվում? Ինչ էր? Վերջում. Հետաղջկա անում էր. Ֆիլմը դրանում է. Արտաշ? Արտաշ. Ուրեմն այստեղ ի՞նչն էր բանը, որ սրա հայրը աղջկան և Սուրբ Գիրքներ լավ սովորեցրել և թարմունքներ լավ սովորեցրել. Եվ հրեաների հետ էս աղջիկը, որ խոսում էր, հրեաները ավելի շատ թարմունքը գիտեին, քան թե Սուրբ Գիրքը։ Եվ ի՞նչն էր հետաքրքիր, որ սրա հայրը պապը լինելով առաջադեմ մարդիկ, ուսման հադրը հասկացող, հայրը միշտ աղջկանը, ինչը որ թալմուտը արգելում էր, որ պիտի սովորեցներ, որովհետև իրենց բանը սա է թալմուտով, կինը ուսում ինչ պիտի անի, ինքը երեխա կունենք բերելու, լուսաշխարհ բերելու համար։ Եվ աղջկան ասում էր դեղարակույրները քաշի, որ հանկարծ հարևանների բան չկա լուսամուտներից, տենակ ես քեզ սովորեցնեմ։ Հետո նոր սկսում էր աղջկան կրթություն տալը։ Եվ ի՞նչն էր հետաքրքիր, որ այս իհարկե ենթադրությունն է, որ այս աղջիկը Սուրբ Գիրքը գիտեր, ինքը ավելի պատվիրանների կողմնակից էր, չէր ստում, ինչ իրան պետք է, այդ չէր խոսում, ուզում էր ազնիվ ապրեր. Իսկ այս թալմուտ իմացողները, երբ իրենց պետք էր սուտ էին ասում, երբ իրենց պետք էր կեղծում էին, շատ տարբեր բաներ, երբ պետք էր մարդու էին ձեռառնում, որ անգամ Աստված մտնող օտարականին էլ արգել է, որ իրենց վերաբերվում են ոչ թե հրյան հրյայի կամ ես մեր կամ են մեր։
Եվ ամենակարևորը, որից շատ եմ տպավորվել, որ հայրը մահացավ, ու ինքը գնում էր քաղաք ուսում ստանալու, խափեցին, որ նստի սայլը, ձեռը առան, չվերցրեցին, մտնեց, ինքը մենակ այդ անտառումը, վախենումը, գովում, ոչ մով, հաղոտ քանում. Երկինք երկիր արարող աստոնականչում, աղաչումա, որ իրահոր հոգին ներկա լինի, իրեն բարեխոսին, վերջին հաշվով, մենք մեր սավակներին երևի ամենակարևոր բանից ցուրկ ենք պահում, ուսենք չուզենք, մեր սավակները մի օր մի տեղ մնալու են, մեն ու մենակ առանց մեզ, ու մենք իրենց չենք տվել ես ահով, քի զորության մեծ կախնենք։ Մենք ուզում ենք մեր սավակները լավ շորեր հակնեն, լավ կոշիտներ, բայց ոչ լավ թագավորություն աշխարհանգել։ Մեղար Աստծո, Աստծո մեղանք։ Այսօր մեր սավակները քրիստոնեությանը այսենց են նայում։ Այնինչ, եթե մենք լինեինք Աբրահամի կրկնօրինակները, մեր սավակները կդառնային Իսահակի կրկնօրինակ։ 20-րդ տարի վերջին երկու տասնամյակներում երկու աշխարհահռչակ ավետարանիշներ մանրամասն վերլուծություն կատարեցին այն մարդկանց վերաբերյալ, ում քարոզներին արձագանքել էին մասսայական ճամբարների ժամանակ և գրանցվել էին որպես նորադարձներ։ Շատ օգնականներ և մեծ գումարներ գրավվեցին իրենց ավետարանչական արշավների կազմակերպման և ներկայացման համար, ինչպես նաև իրենց նորադարձներին հետագայում հետևելու համար։ Կարելի է ասել, որ ոչ մի ջանք և հնարավորություն չխնայեցին, սակայն նրանց վերլուծության արդյունքները սթափեցնող էին։ Ավետարանիշներից մեկը եկավ այն եզրահանգման, որ իր նորադարձների միայն 5% էր իրականում նրուրիա քրիստոնյա դառնում, իսկ մյուս ավետարանչի դեպքում միայն 3%-ը։ Թույլ տվեք ընդգծել, որ այս թվերը չեն ստացվել ինչ-որ աշխարհիկ գործակալության կողմից, որը գուցե նախապաշարմունք ունենար ավետարանչության հանդեպ։ Յուրաքանչյուր դեպքում էլ ուսումնասիրությունը կատարվել է այդ ավետարանիշների սեփական կազմակերպությունների կողմից, ինչպես նաև հարկ եմ համարում շեշտել, որ ես չեմ քննադատում այդ ավետարանիշներից և ոչ մեկին, նրանք փորձված շիտակություն ունեցող մարդիկ են, ում ես բարձր եմ գնահատում որպես տիրոջ եղբայրներ։ Այնուամենայնիվ, մենք պետք է հարց տանք, թե ինչ կկատարվեր անհավատ աշխարհում, եթե որևէ բիզնես իր նախատեսած արդյունքից 5 կամ ավելի քիչ տոկոս ստանար մի նախագծից, որի մեջ նրանք մեծ ներդրում են արել։ Գրեթե յուրաքանչյուր այդպիսի բիզնեսի վերջը սննկացումը կլիներ։ Արդար չի լինի արդյոք եզրահանգել, որ արդի եկեղեցին, ինչպես ցույց է տալիս վիճակագրությունը, հոգևորապես սննկացած է։ Մնայուն արդյունքների բացակայությունը չի կարող ներգրավել քարոզվող պատգամի թերություններին, վերագրել քարոզվող պատգամի թերություններին, քանի որ նրանցից յուրաքանչյուրը շեշտել էր վերստին ծնվելու անհրաժեշտությունն ու հստակ ներկայացրել էր փրկությունը։ Հավանաբար պատգամին մեկ կետ էր պակասում, նոր կտակարանի օրինակից, համեմատաբար քիչ է շեշտված Աստծո դատաստանը մեղքի հանդեպ։ Սակայն վերջինս ինքը իրենով բավարար չէ մնայուն պտուղ ունենալու համար։ Նման հիասթափեցնող արդյունքների հիմնական պատճառը, հավատում եմ,
արդի ամբողջական եկեղեցու վիճակի մեջ է։ Մի անգամ մինչ ծառայում էի որպես հովիվ, երբ ես որպես նորադարձների խորհրդատու ներգրավեցի իմ տարածքում ավետարանչական մի արշավի մեջ, որը տպավորիչ արդյունքներ էր ունենում։ Որպես խորհրդատուներ, մեր պարտականությունը ոչ միայն ժողովների ժամանակ նորադարձների հետ խոսելն էր, այլ նրանցից յուրաքանչյուրի հետ պահպանել մշտական կապ հեռախոսազանգերով, նամակներով, հյուրասիրության հրավերներով։ Իմ կողմից ես խորհրդատվական ծառայություն էի անցկացնում 22 հոգու հետ, որոնց վերաբերյալ մանրամասն գրանցումներ էի կատարում։ Վերջում ինձ համար հնարավոր ամեն տեսակ հետևողական լինելու միջոցներն օգտագործելուց հետո եկա այն եզրահանգման, որ միայն երկու անձնավորություն էին իսկապես նվիրյալ քրիստոնյաներ դարձել։ Նրանք երկուսն էլ դարձան իմ համայնքի անդամ։ Դրանից հետո էլ երկար տարիներ հետևում էի նրանց կյանքին, երկուսն էլ աճեցին ու դարձան կայուն, պտղաբեր քրիստոնյաներ։ Որն էր այս երկուսի հաջողության պատճառը? Անշուշտ ոչ այն, որ ես մեծ ու ազդեցիկ համայնքի հովիվ էի, մեր համայնքի անդամների թիվն այն ժամանակ 50-ը չէր գերազանցում, աստիճանաբար եկա այն եզրակացության, որ որոշիչ գործոնը այն էր, թեկուզ ոչ կատարելապես, բայց ես նրանցից երկուսին էլ հոգևոր հայրություն տվեցին։ Ինչ վերաբերում է մնացած 20-ին, ում հետ խորհրդատվություն էի անցկացրել, երբ որոշեցի, որ նվիրյալ քրիստոնյաներ հասունանալու նրանց ձախողման պատճառներից մեկը կամ երկուսն են, կամ նրանք այդպես էլ չմիացան որևէ համայնքի, կամ էլ միացան մի համայնքի, որտեղ նրանց հոգևոր հայրություն չտրվեց, այդ ժամանակ այս իրավիճակի վերաբերյալ մի հոգևոր մեկնաբան նշեց. Իմաստ չունի կենդանի ճտին սատկած հավիտակ դնելը։ Կենդանի ճտին սատկած հավիտակ դնելը։ Հիմա այստեղ մի պահ կանգ առնենք, երբ մեր զավակները նորմալ քրիստոնեական կյանք չեն ապրում, այսինքն այն պահանջով, որը ավետարանն է պահանջում, արդյոք մենք այս սատկած հավը չենք։ Արդյոք մենք չենք կարող, ազնիվ չենք լինի ասելու, որ այո, ես հոգևոր հայրություն չեմ արել զավակներիս։ Արդյոք մեր զավակները ինչքան որ մեզանից լսել են նյութական աշխարհի վերաբերյալ բացատրություններ, լավի վատի զանազանումներ, լսել են Աստծո խոսքի իրական անկաշար անփոփոխ լինելու և այդ խոսքին հնազանդվելու կարևորությունը։ Ասնիկ պիտի լինենք ասելու, որ չեն կարել։ Եվ ես մարդը կարևոր մի բան է ասում, ինչ ա եկեղեցին, քարե տաճարները չեն, ճիշտ է։ Տեսեք, օրինակ Էջմիածին բոլորս մի ուրիշ տեսակ նվիրումով ու երկյուղով ենք մտնում, հատկապես է իջման սեղանին, մոտենում, որտեղ գիտենք, որ Հիսուսի իրական, Հիսուսի ոտքը կպել է, հա՞, Էջմիածին, միացնի Էջկը հետ վայրը, բայց ինչ անի մեզ Էջմիածինը, եթե մենք քրիստոնեությունը չենք ապրում, այնպես, ոնց որ պետք է, ոնց որ ավետարանն է ուզում,
Ոնց որ կարդացին Ֆոկասի 6-րդ գրքում Հիսուսի ասածը. Ինչ օգուտ, երբ դուք իսկ Տեր-Տեր եք ասում, հա, ու չեք անում այն, ինչ որ ես եմ ասում. Ինչ է ասում Հիսուսը. Այն ինչ որ գրված է Աստծո խոսքում, որ պահենք, կատարենք մեր կյանքի մեջ գործը. Հիսուսը ուզում է բոլորս հոր կյանքը կատարենք. Կարճ խոսքով. Կարճ խոսքով. Կարճ խոսքով. Հիսուսը ուզում է, որ մենք բոլորս հոր կյանքը կատարենք. Եվ այսօր մեր սավակները շատ անհարգալից են Աստծո պատվիրանի, կարգի, կանոնի հանդեպ. Ու սա շատ լուրջ մեզ պիտի մտահոգի։ Եթե մեր երեխաները վարակված լինեին որևէ վարակիչ հիվանդության, ինչ կան կանհանգստանանք։ Շատ շատ։ Երևի աչքներիս քունն էլ կթրցնեինք։ Այս անհավատության կերպարը ավելի ծանր հիվանդություն։ Ավելի ծանր ու անտանելի հիվանդություն։ Այս բուժում։ Այո։ Քրիստոնեությունը թե եկեղեցականություն։ Գրեթե 20 տարի է անցել այն պահից, ինչ Հիսուսը իր առաջին աշակերտներին պատվեր տվեց և ուղարկեց։ Այդ ընթացքում քրիստոնեական աշխարհում հսկայական փոփոխություն է կատարվել, որի մեծ մասը աննկատ է անցել։ Մենք քրիստոնեությունը փոխարինել ենք եկեղեցականության։ Եթե եկեղեցականությունը ծնում է եկեղեցու անդամներ, քրիստոնեությունը աշակերտներ։ Եկեղեցականությունը պահանջում է համաձայնություն, քրիստոնեությունը՝ ուղ։ Քրիստոնեություն դավանողների մեծ մասը նույնիսկ տեղյակ չեն, որ հեռացել են ավետարանի սկզբնական օրինակից ու չափանիշից։ Նրանք քրիստոնեության մասին իրենց գաղափարը պարզապես կազմել են նրանից, ինչ տեսնում են արդի եկեղեցում։ Երբ Հիսուսը ուղարկեց այդ առաջին աշակերտներին, նրա ցուցումները միանգամայն հստակ էին։ Մատթեոս 28:19. Գնացեք, բոլոր ազգերին աշակերտ դարձեք։ Նախապես Հիսուսը պարզորոշ կերպով սահմանել է, թե իր աշակերտ լինելը իր մեջ ինչ է ներառում։ Ուղղասի 14:25-27 տներում գրված է. Մեծ բազմություններ էին նրա հետ գնում և դարձավ նրանց ասած. Եթե մեկը ինձ մոտ գա, բայց չատի իր հորն ու մորը, կնոջն ու զավակներին, եղբայրներին ու քույրերին և հենց իր անձն էլ, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Եվ ով որ իր խաչը չվերցնի ու իմ ետևից չգա, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Բոլորս համաձայն ենք այս մտքին։ Այս հատվածը ցույց է տալիս այն հակադրությունը, որ կա մարդկանց երկու տեսակների միջև։ Մի կողմից մեծ բազմություններ, ովքեր նրա հետ գնում էին, իսկ մյուս կողմից անհատը, որ գնում է իմ ետևից։ Եկեղեցականությունը բավարարվում է այն մեծ բազմություններով, ովքեր գնում են Հիսուսի հետ։ Քրիստոնեության ուշադրության կենտրոնում առաջին հերթին յուրաքանչյուր անհատն է, ով գնում է Հիսուսի հետևից։ Քրիստոնեությունը անհրաժեշտ է ոչ թե ուղեկիցներ, այլ նվիրյալ հետևորդներ։ Խորհրդատվության ոլորտում վերոնշյալ իմ փորձառությունից և այլ նմանատիպ իրավիճակներից ելնելով ինձ համար աստիճանապար պարզ է դառնում, որ նորադարձներին նվիրյալ քրիստոնյաներ դարձնելու համար հոգևոր հայրություն է անհրաժեշտ։
Հազվադեպ դեպքերում նորադարձը կարող է բարձրանալ հոգևոր ավելի բարձր մակարդակ։ Նորադարձը կարող է բարձրանալ հոգևոր ավելի բարձր մակարդակի վրա, քան եկեղեցի հաճախող նորադարձներ ունեն։ Որտեղ չկա արդյունավետ հոգևոր հայրություն, այնտեղ նորադարձների մեծամասնությունը հոգևոր որբեր կմնան, այդպես էլ երբեք չդառնալով Աստծո ընտանիքի հասուն բնավեր անդամներ։ Երբ հայրերը ձախողվում են, 12-րդ գլխում նկարագրեցի այն վիճակները, որ գերիշխում են երբեք պատշաճ կերպով հայրություն չստացած երիտասարդների մեծ մասի մոտ։ Դրանք են դաստիարակության պակաս, ծրվածություն, ինչպես նաև ամեն տեսակ սատանայական մոլությունների, խապտանքների հանդեպ խոցելիություն։ Արդի եկեղեցում տիրող վիճակները ստեղ զուգահեռ են կազմում աշխարհի վիճակների հետ։ Իրենց փրկված համարող շատ երիտասարդներ դրսևորում են այն նույն ծրվածությունը, որ կա իրենց աշխարհի հակառակորդների մեջ. Խոսակցական, հագնվածքի, զվարճությունների, նույնիսկ երկրպագության ոճերի նորաձևության ամեն մի փոփոխության հետ նրանք այս ու այն կողմ են տարուվերվում։ Այս երիտասարդների համար երկրպագությունը ինքնաարտահայտման ձև է։ Հազվադեպ են նրանք երկրպագությունը տեսնում որպես սուրբ և սքանչելի Աստծո հետ հանդիպում։ Նրանց մեծ մասի կյանքում երկու բան է պակասում՝ կայունությունը և ցանկացած հստակ սահմանված նպատակ։ Մերօրյա հասարակությունում երեք բնութագիր կա, որ բնորոշ են թե եկեղեցում և թե աշխարհի երիտասարդներին։ Նորից կարդանք ու ուշադիր լինենք։ Մեր օրյա հասարակությունում երեք բնութագիր կա, հիմա մենք երեք բնութագիր ենք ուսումնասիրելու, որ բնորոշ է եկեղեցու, թե եկեղեցու և թե աշխարհի երիտասարդներին։ Մենք ընդհանուր հիասթափություն, այո, ինչ որ աշխարհում է նույնն է։ Այսօր ինչի է քրիստոնեությունը նահանջում։ Ես ասեի, որ նախորդներս, եթե մեր տեղում լինենք, մեր հետևորդներն էլ իրենց տեղում կլինեն։ Եվ ես շատ եմ ուզում, որ այս զատիկի սուրբ հաղորդությունից առաջ լինենք մենք նախորդներս, թե լինեն մեր հաջորդները, մեր ծերունդները, անկեղծ մեղական, որ մենք Աստծուն իրական որպես Աստված չեն պաշտելու փառավորել։ Այո, մենք խմահաջորեն ենք վերաբերվում Աստծո հետ, հազար մեղա։ Առաջին, նրանք հիասթափված են հասարակության կարգավիճակից, երկիր մոլորակի կարգավիճակից, հասարակական արդարության և հասարակության ավելի թույլ անդամների ապահովության բացակայությունից։ Նրանք այնպես են զգում, որ նախորդ ծերունդները սխալվել են իրենց հանդեպ և իրենց կտակել են այնպիսի խնդիրներ, որոնց համար նրանք լուծումներ չեն տեսնում։ Ճշտագրում։ Պիտի համաձայնվեք, որ ճշտագրում։ Խոսելով որպես ավագ սերնդի ներկայացուցիչ, ես պետք է ընդունեմ, որ գոնե այս առումով երիտասարդները ճիշտ են։ Մենք նրանց ենք փոխանցել մի մշակույթ և հասարակություն, որը շատ առումներով
Արդյունքն է մեր իսկ մեղքերի, ագահության, եսասիրության, թույլերի և անօգնականների հանդեպ անտարբերության։ Թե պետ մեզանից շատերս քրիստոնյա են կոչում մեզ, սակայն մենք չենք կատարել սուրբ և անարատ աստվածպաշտության առաջին պարտականությունը, հոգալ որբերի և այրիների համար։ Եթե բարձրացող սերնդից պահանջեն քրիստոնեական հավատի պահանջները, նրանք կարող են շատ հանգիստ պատասխանել. «Նախ կատարեք այն, ինչ քարոզում եք, որից հետո մենք կլսենք այն, ինչ պետք է ասեք»։ Ճիշտ են ասելու, շատ ճիշտ, շատ ճիշտ։ Օրինակ, եթե մենք բոլորս մտողի մի պահ գնանք դեպի մեր նախորդները, կոնե շաբաթական մի ամանճաշ դուրս էր գալիս ընտանիքից մի կարիքավորի համար, եկեք շատ առաջ չգնանք, մարտի մեջ, ով ա որբին ու որբևայնու խնայելու համար թեկուս 100 դրամ ծախսել, թող ձեռք բարձրացնի։ Ես մենք, ուրիշ։ Եթե ես ես, ես թվեիր։ Չկարոս։ Ուրիշ չկա։ Ատեղը տես կարևոր գործել ունես։ Կյանքիտ մեջ շատ կարևոր գործել ես, արյարի, ամենը կարևոր ես ա։ Մաքուր ոսկի փնտրող։ Այսօրվա երիտասարդության երկրորդ բնորոշ հատկանիշն այն է, որ նրանք փնտրում են մաքուրը։ Եթե նրանց ոսկի առաջարկենք, ապա կվերցնեն դանակն ու կփորեն մակերեսը, տեսնելու արդյոք այն ամբողջությամբ ոսկի է, թե պարզապես ոսկու շերտ է, որը ծածկում է հիմնական մետաղը։ Հայտնության գրքի երկրորդ և երրորդ գլուխներում պատկերված 7 եկեղեցիներից Լաոդիկիայի եկեղեցին հավանաբար ամենամոտն է շամանակակից արևմտյան եկեղեցուն։ Եթե հիշում եք, հենց այս եկեղեցուն Հիսուսն ասաց. «Ես քեզ խորհուրդ եմ տալիս, ինձանից կրակի մեջ փոխված ոսկի ա»։ Հայտնություն 3:18։ Արդի եկեղեցում շատ ոսկի կա, որ չի փորձվել կրակով, մենք պերճախոս քարոզներ ենք տալիս, բարձրագոչ հրճակումներ անում, սակայն շատ հաճախ, երբ կրակ է կիրառվում, ոսկին չի անցնում փորձը։ Ինչի՞։ Ոսկի չի։ Վճռական արձագանք։ Այսօրվա երիտասարդների երրորդ բնորոշ գիծը այն է, որ նրանք վճռական են, նրանք հեշտ ու արհեստական պատասխաններ չեն փնտրում, նրանք չեն տպավորվում հաստատված կարգով ու հարատև ավանդություններով, ինչ որ իմաստով նրանց համար ոչինչ սուրբ չէ։ Եթե մի ծառ նեխած պտուղ է տալիս կամ պտուղ չի տալիս, ապա նրանց պատասխանը պարզ է, կտրեք այն։ Նրանք անշուշտ կարձագանքեին Հովանես Մկրտչի քարոզությանը։ Նրանց վիճակը հուսահատ, անխոս աղաղակն է հոգևոր հայրության իսկության համար։ Տկարությունների մեջ զորանալ։ Այստեղ կարող է որևէ մեկը արձագանքել հետևյալ կերպ։ Սակայն հոգևոր հայրերի համար քո նկարագրած չափանիշներն այնքան բարձր են, ես երբևէ չեմ կարող Աբրահամ կամ Պողոս լինել։ Ճիշտ է։ Է Աբրահամ չես լինի, Աբրահամի կողքով չես նստի։ Ճշմարիտ է, որ Աստծո չափանիշները բարձր են, և նա չի էլ նվազեցնում դրանք։ Սակայն մեկ այլ ճշմարտություն ևս կա. Աստծո շնորը միշտ բավական է։
ամեն հանձնարարության համար, որ տալիս է Աստված, նաև շնոր է տալիս այն իրագործելու համար. Աբրահամն ու Պողոսը Սուրբ Գրքում դրված են ոչ թե որպես չափանիշ, որին պետք է հասնեն, այլ որպես օրինակ, որին պետք է հետևեն. Հռոմեացիների 4:12-ում Պողոսն ասում է, որ Աբրահամը մեր հայրն է, եթե մենք նրա հավատի հետքերով ենք գնում. Այլ կերպ ասած, Աբրահամը հավատի մի ուղի բացեց, որին հետևելու ոչ է ուղված բոլոր հավատացյալներին. Մենք արդեն նշեցինք Պողոսի հորդորը. Ինձ նմանվող եղեք, ինչպես ես Քրիստոսին. Առաջի Կորինթացից 11:1. Եթե Աստծո շնորը կարողացավ այնպես փոխակերպել Սողոսին, քրիստոնյաների մեծագույն հալածողին, որ նա Քրիստոսին նմանվող դարձավ, Աստծո շնորը կարող է այնպես փոխակերպել քեզ, որ դու Պողոսին նմանվող դառնաս. Առաջին Տիմոթեոսի 1:16-ում առաքյալը գրում է, որ հենց այս նպատակի համար է նա փրկվել, որ Հիսուս Քրիստոս ամբողջ համբերատարություն առաջ իմ մեջ ցույց տա. Օրինակ լինելու նրանց, ովքեր հավատալու են նրան հավիտենական կյանքի համար. Ճիշտ ասում. Ուրեմն, եթե Աստծո եկեղեցին հալածող Պողոսի համար դարձի ճանապարհ կար, մեզ համար է ուրեմն կա. Պարզ լեզվով ասած, Պողոսն ասում էր, եթե Աստված կարողացավ փոխել ինձ, ապա նա կարող է փոխել ցանկացած մեկին. Նաև հիշեք, որ Աբրահամն ու Պողոսն ունեին իրենց տկարությունները. Աբրահամ որոշ լուրջ ծխալներ թույլ տվեց։ Պահ եկավ, երբ նա այնքան էր հուսահատված իր կնոջ Սարային, որդի ու ժառանգ չունենալու պատճառով, որ նա որդի ունեցավ իր կնոջ աղախնուց։ Ճիշտ ասում։ Դեր մի ասա։ Խեղճան գրանիչան։ Երբ տվեց։ Ավելի ուշ իր կնոջը պաշտպանելու համար նա Գերարի թագավոր Աբիմելեքին ասաց, որ Սարան իր քույրն է, և թույլ տվեց նրան վերցնել թագավորի հարեմի մեջ։ Միայն Աստծո գերբնական միջամտությունը փրկեց Սարային Աբիմելեքի կանացից մեկը դառնալուց։ Սակայն Աստված երբեք ետ չկանգնեց Աբրահամից, և այսպես Աստծո շնորհով նա աստիճանապար դարձավ այն, ինչ Աստված ասել էր իր համար։ Պողոսը նույնպես մեծ տկարությունների պահեր է ունենում 2 Կորինթացիների 1:9-8-ում։ Պողոսն իր ու իր գործընկերների վերաբերյալ ասում է. Մեր կարողությունից ավելի ծառաբեռնվեցինք, մինչև անգամ մեր կյանքի հույսն էլ էինք կտրել, բայց հենց ինքներս մեր մահվան վճիրը ունեինք, որպիսի մենք մեզ վրա հույս չդնենք, այլ Աստծո վրա, որ մեռելներին հարություն են տալիս։ Ճիշտ ասում։ Ինչ եղավ, Աստված թույլ տվեց, որ Պողոսը հասնի լիակատար տկարության այնպիսի մի տեղ, որտեղ նա այլևս հույս չէր դնի իր վրա, այլ նրա վրա, ով կարող է մեռելներին հարություն տալ։ Եթե մենք իս հատվածը սենց քննենք, արդյոք ճիշտ չեն են մարդիկ, որ ասում են փողոցից էլ Աբրահամը Պողոս կերտի։ Ճիշտ են։ Ովքեր ճանաչում, ով այդպես ասում, ով ասում է, թե ինձնից էլ կերտի։ Մեջ կա Աբրահամ և Պողոս, պարզապես ինքը պիտի իր մեջ այդ Աբրահամին ու Պողոսին առնասնի։ Համաձայն եք։ Եթե մենք ինքը դարձավ Աբրահամ, իր ցանկությունն էր։ Ուրիշ կարծիք։
Մենք աստծո շնորհի հետ գործակցենք հակառակ դեպքում շնորհ չկանեն մեր մեկոտ։ Էլ թույլ տանք։ Փրկությունը ինչը վերաբերվում է աստծոն առելալի է կատարվում։ Փրկությունը, որին մենք չենք հասնում մեր անձնական կամքի թերացումով։ Տես ասում եմ մեռելների հարության, այսինքն ես մինչև մեռնելու աստիճան, եթե ուզենամ կանգնեմ Աստծո կամքի մեջ, ինչ կանի Աստված, կանի այն, ինչ որ արեց ինձնից առաջ եղողների հետ։ Բայց մենք ուզում ենք այս տեսակ գործակցել Աստծուն, երբ պետք է քեզ կհիշեմ, երբ ամեն բան լավ է, ես ինքս կապրեմ։ Չգիտեմ ոնց, երբ որ ասեք որոշ ժամանակ մի քիչ թերանում ես քո գործին, մի քիչ ծույլություն, մի քիչ թերություն, բան, այդ աղոթքը դժվարանում է մարդ նորից երկրորդանում, եթե սովորենք, ասենք ժամը մեկ, օրինակ, եթե ես սովորությունում ժամը մեկ աղոթելու, հետո այսօր գրողս հանդարտ ցավ, ասեմ լավ, երկու ժամը մեկ աղոթել, վաղը ես երեք ժամը մեկ եմ աղոթելու, իսկ մի շաբաթ հետո ընդհանրապես չեմ աղոթելու, կա այդ տեսակ մի բան, ես անձնական փորձից եմ ասում։ Ես սա բերում եմ հանգեցնում նրան, որ կամաց-կամաց հեռանաս, մեկ է տեսնում ես շատ-շատ ես հեռացել, հե, քո ասում է, արդեն անդունդ կա։ Ասել այդ մոտ գնալը մտածում ես կասկազմ ես արդյոք, դուրը բախեմ կբացվի, թե չի բացվի, թե կընդունեն ինձ, թե չեն ընդունեն։ Այդ սա հարցերն են իսկ առաջ գալիս։ Եվ սա ինչ-որ մի երևի սխեմա գործություն ունի, որ մարդուն պետք է հաստատ պահի, իրան այդ մեկ ժամը գնալով ավելի մոտեցնի, ոչ թե հեռացնի։ Այո։ Այդ սխեման էլ ինձ թվում է, դա եկեղեցին է, Աջխագի գնալն է, եկեղեցին, Աջխագի հավաքույտներն է, որ ես ճիշտ եմ ասում, անցած չորեքշաբթի օրը մենք չենք եկել։ Պատճառ եղավ, ինչ-որ պատճառ եղավ։ Այո։ Բայց ես հաստատ գիտեմ, որ այս երկու շաբաթ մենք չենք աղոթ։ Եթե ասենք պետք է որեկան մենք երկու եկան կամ են գաղոթում, ոնց ես երկու շաբաթա, որ աս չենք եկել, կապ չենք ունեցել, եկեղեցել, նոր կիրագյորն են գնացել, ասաս կիրագյոր չեմ գնացել, ասինքա ես ընթացքում չեմ աղոթել, ես սա դարվում է տեսա կարծեն ծույլություն ա մեջ էդ բերում, տեսա չգիտեմ ինչ ա մարդու մեջ բերում, որ դու կամաց հաշտում ես են մտքելու, կարելա չաղոթել, ապտեղ աղոթեն ասնում, ե Այդ ես մի հատ ապուշ համակարգ հաստած, մարդ դառնում է ապուշանում։ Այո, որովհետև մենք ունենք մի թշնամին, որ երբ մեր ազատ կամքը հանձնեցինք իրեն, միշտ պատրաստ է մեզ վնասելու, միշտ պատրաստ է երկրորդականները կարևորելու, իսկ ամենակարևորը անտեսելու։ Ավելի ուշ նույն նամակում Պողոսը պատմում է, թե ինչպես ինքը սովորեց, որ Աստծո զորությունը կատարյալ է դառնում մեր տկարությունների ժամանակ։ Ի վերջո նա եկավ հետևյալ եզրակացության. Երբ տկարանում են, այն ժամանակ սորանում են։ Երկրորդ Կորինթացիների 12:10։ Ճիշտ է, որ եւ Աբրահամը եւ Պողոսը դրված են որպես հոգեոր հայրերի օրինակներ, սակայն նրանք հոգեոր հայրեր դարձան միայն այն ժամանակ, երբ սպառվեցին իրենց սեփական կարողությունները եւ հուսացին Աստծո գերբնական շնորհին։ Դա այսօր էլ է ճշմարիտ։ Տղամարդիկ կարող են հոգեոր հայրեր դառնալ միայն այն ժամանակ, երբ արձագանքին որևէ փափագի, որ Աստված ինքն է դրել իրենց սրտի մեջ, ու երբ նրանք սպառեն իրենց պաշարներն ու
հուսան ներա գերբնական կարողությանը։ Մի հարց տան, այսօր հայրերի պաշարները կարող են սպարվել։ Այսինքն հայրերի որ պաշարը։ Պիտի օգտագործես որ տենաս պաշարը, ճաշարծումա թե չէ։ Մի բանի որ ոչ մոտենա, վետ ոչ վերցնե, ոչ դնե, ինչի՞ս պիտի սպարվի, որ ես էլ գնամ դեռ Աստծո նորանոր բաների պահանջներ ներկայացնեմ։ Ճիշտ եմ ասում։ Երևի ճիշտ եմ ասում։ Ճամակուր ինչ որ բան է պատմում, ասես քյասար ասեմ, էդի գնաց մատենա դրա, այսինքն է ֆիքսվել է էլի այժորդի տարածը։ Պետ ասես չէ։ Մատենա դրան է։ Ասեմ պատմություն ու դարա։ Պանհիր ասում է։ Բանը, ջեմակուր, իսկ ինքը պտի վերցնի, չէ, Աստծո որտեղ, կամ մենք, չէ, եթե Աստծո սերտ հաղորդակցության մեջ չենք, մենք շատ անգամ չենք կարում տանք։ Մեկ երկրորդն էր, որ չենք տալի, չենք օգտագործում այդ պաշարը, Աստված մեզնից կառնի, կտա ուրիշին։ Ճիշտ ես ասում, բայց նաև մի մեծ խապկանքի մասին էլ պիտի զգուշանանք։ Երբեմն մեզ թվում է մեր պաշարներն անսպարեն, ինչու՞, որովհետև մեր թշնամու դատարարածն ենք տալիս, որը հետո կարող է ինչ լինի, կործանում։ Մատթեոս 4:19-ում Հիսուսն ասաց Պետրոսին ու Անդրեասին. «Իմ հետևից եկեք, ու ես ձեզ մարդկանց որսորդ կանեմ»։ Նույն սկզբունքը այսօր էլ է գործում։ Մեր կյանքում կարևոր չէ, թե ինչ ենք ներկայացնում մեզանից, այլ այն, թե ինչ կարող է Հիսուսը դարձնել մեզ, եթե հետևենք նրան։ Ես ձեզ մի պարզ հարց տամ. Ինչու այսօր Հայաստանի ցանկացած բնակավար տեղում անդոփում լավագույն դեպքում կամ փտում ուներ խոմա։ Ինչի՞։ Թարմացում չունեն։ Դրանից ավելի գործ արավ կոչված կամ ասենք հնարավոր գործելակերպ, մենք հույսներս դրել ենք մեր վրա։ Մենք չենք գործում, եթե ավելի ազնիվ լինենք, այսպես պիտի ասեմ, չենք գործում, կամ էլ ասում եմ, գործում ենք այն, ինչ որ մենք ենք մեր մտածածին։ Սկզբունքային արժեքներ չկան, էլի։ Թզենու տերևների չորեր ենք կարում հագնում, էլ ինչ ենք անում։ Ես որ վճարականություն չկա, ինչ որ դրական պետություն կափարել, ինչ որ քայլ։ Այո, այո, ինչու՞, որովհետև վճռական մարդ չկա։ Հիշու՞մ եք նպատակային կյանքի մեջ այդ մարդը ոնց էր նկարագրում։ Հավատով դու չես կարա գնաս անձնազոհության, դու սկզբով պիտի ունենաս, որի հանուն որի գնաս, հա՞։ Մենք սկզբում չունեցող ժողովուրդ։ Չէ, այս սկզբում չունենալը, դա մեր գենետիկ բանը չի։ Սա մեր պարզապես շողոտ մի բարդ խոսկել ասմաս, մեր շողոտ է շանույցեր խերկանքամ չի մատնում։ Եշը։ Հիմա ենքան եք ասես սկել, չերի մեր չեք ինդեք, եկորդ անգամը։ Այդ մեր շուկրիատ եշը շատ փորձարու է, երբ Մատթեոս 4:19-ում Հիսուսն ասաց Պետրոսին ու Անդրեասին. «Հետևեք ինձ, ու ես ձեզ մարդու որսորդ կանեմ»։ Երբ այս տողերը կարդացին, տարիներ առաջ աշխատող թիմ էր եկել, մի հատ երիտասարդ աղջիկ կար, ասեց, մենք անհավատ ընտանիք ենք։ Եվ շատ ամենքս մեր ընտրած ճամփով գնացինք ու բազում ձախողումների հանդիպեցինք, ու ես ասեց դարձա քրիստոնյա, հետո ախպերս ինչ-որ դեպքից ասպանգավ դեպրեսիայի մեջ ու վիճակը շատ ծանր էր։ Ես ասում եմ իրեն մի անգամ նամակ գրեցի, ասեցի, գիտես, սենց մի տեղ, ոնց որ
վանքի նման մի տեղ, հոգևորը տես մի վայրում։ Սենց անում մի քարոզից սերտողությունները անում, գնում։ Ասմա ես հետի ինքան անհավատոր են ասեցի, որ ասեցի, մի 50 կիլոմետր պտի պշի, դուշվար թե պետքան ճանապարհ պշի գնա, որ ինչա այդ քարոզները լսի։ Բայց ասմա ախպերը սարել էր, արել էր ու չեր խոսել ինձ հետ մի քանի շաբաթ։ Հետո ասում է, երբ խոսեցինք, ինքը գիտես ինձ ինչ ասեց, ասեց, երևի քո էս խրատը չլիներ, ես հիմա էգոյություն չունենայի, որովհետև դրանից առաջ ես շատ լուրջ բան էի անում ինքնասպանության քայլեր անելու, բայց ես հիմա որոշել եմ չմեռնել, այդ ինձ արարող Աստվածը դրա համար չէր արա։ Իմ կյանքում դեռ ուրիշ նպատակներ կան։ Ես ուզում եմ մի հարց տամ, մեր երեխաներից ո՞ն երեխանա այս վերջերում որևէ մեկին սենց ազնիվ խորհուրդ տվել, դեռ չասեմ քրոջը կամ եղբորը, թե կուզ ուրիշի, մեզ հետ չի հետաքրքրում ով ինչով ա պարավում, մենք անձնակենտրոն ժողովուրդ, անտարբեր, էլ ինչ, անգութ, մեծամիտ, ճշմարտության հիմը չհասկացող մեղրը։ Ես վերջերս դարձ սովորել եմ մեղա Աստծո ասելը, ասա իսկականը դերվի։ Այդ էլ փորձենք, տեսնենք կլինի թե չի լինի, եթե չի լինի, անգամ ես ինչ եմ մտածում, Արմեն, անցյալ անգամ հատ Պողոսի հրաժեշտը մի հատ էլ կար, Եփեսոսի եկեղեցու երեսներին Պողոս հրաժեշտ է տալիս և այդպես շատ բանով են հրաժեշտ տալի իրան, սրտանց լացելով, որովհետև իմանում են, որ չեն տեսնելու, և Պողոս ասում է, բայց ես որևէ բանի համար հոգ չեմ անում կամ չի մտահոգվում, և իմանձս պատվական չեմ համարում, միայն թե իմ ընթացքս ուրախությամբ կատարեմ, և այն պաշտոնը, որտեղ Հիսուսից առի Աստծո շնորհներին ավետարանի վկա լինելու, և հիմա գիտեմ, թե իմ երեսս էլ պիտի չտեսնեք դուք ամենքդ, ուստի այսօր իմացնում եմ ձեզ, թե ես անպարտ եմ ամենքի տարունից, որովհետև ետ չկանեցի Աստծո բոլոր կամքը ձեզ հայտնելուց։ Մի հատել, ուստի այսօր իմացնում եմ, թե ես անպարտ եմ ամենքի տարյունից, որովհետև ետ չկանգնեցի Աստծո բոլոր կամքը ձեզ հայտնելուց։ Այսինքն, եթե չենք ասում, մենք տարյան մասնակից ենք, եթե ասում ենք, անկադրանից կանը չի անել, ես իմ խոսք ասում։ Այո, մենք ոչ Եսայից, Երեմիայից, Եզեկիելից կամ մնացած մարգարեներից լավ մարգարե կլինենք, ոչ էլ Աբրահամից, ճիշտ է, որ և Աբրահամը, և Պողոսը դրված են որպես հոգևոր հայրերի օրինակներ, սակայն նրանք հոգևոր հայրեր դարձան միայն այն ժամանակ, երբ սպարվեցին իրեն սեփական կարողությունները և հուսացին Աստծո գերբնական շնորհը, դա այսօր էլ է ճշմարիտ, տղամարդիկ կարող են հոգևոր հայրեր դառնալ միայն այն ժամանակ, երբ արձագանք են որևէ փափագին, որը Աստված ինքն է դրել իրեն սրտի մեջ,
Ուրիշ նրանց սպառեն իրենց պաշարներն ու հուսանելավ գերբնական կարողությանը։ Մատթեոս 4:19 Հիսուսը ասաց Պետրոսին ու Անդրեասին. Եկեք իմ հետևից, ես ձեզ մարդկանց խորշորդ կանեմ։ Նույն սկզբունքը այսօր էլ է գործում։ Մեր կյանքում կարևոր չէ, թե ինչ ենք ներկայացնում մեզանից, այլ այն, թե ինչ կարող է Հիսուսը դարձնել մեզ, եթե հետևենք նրան։ Ձեր շուրջ բոլորը տեսնում եք արդյոք երիտասարդներ, ում անկայուն ծրված կյանքը օգնության անխոս աղաղանն է։ Արդյոք հասկացել եք, որ այն, ինչի կարիք ունեն նրանք, հոգևոր հայրն է։ Արդյոք փափագում ենք օգնել նրանց, ուրեմն պետք է հասկանաք, որ Աստված ինքն է այդ փափագը դրել ձեր սրտի մեջ։ Նա ցանկանում է ձեզ հոգևոր հայր դարձնել։ Երբ հասկանաս, որ սա է Աստծո ծրագիրը քեզ համար, ապա այևս կարևոր չէ, թե ով ես դու քո ներսում, կարևորն այն է, թե Աստված ինչ կարող է դարձնել քեզ, երբ ամբողջությամբ հանձնվես նրան, քո ձևով և քո իսկ խոսքերով պարզապես ասա Աստծո, որ դու հասանելի ես նրա համար, մնացածը նա կան։ Ճիշտ ասում։ Ուրեմն, անցած տարի մի կոնֆերանսին գնացել, այս մարդը հետաքրքիր մի բան պատմեց, քրիստոնեական ճանապարհ են արել, ու որ 20 տարեկան աղջիկ եկել է, ասել է իմ քեռին ստիպելով ինձ ուղարկեց այստեղ, բայց ես այսօր կամովի ընդունում եմ Քրիստոսին, բայց ես չգիտեմ, այս ճանապարհից որ դառնամ, ես ո՞նց Քրիստոսը վկայեմ կամ ապրեմ։ Իս մարդը հետաքրքիր պարզ մի բան էր ես աղջկան հարցրել։ Ասել էր աղջիկ ջան, մինչև ես ճանապարհ գալը, մինչև ես 20 տարի, դու տան է հիչ ինչ գործ ես արել։ Ես գտել եմ, որ ես այնքան երիտասարդ եմ, պիտի մերիս էփի, թափի, լվանա, հարդարի, հերս աշխատի, ես իս մարդը մի հետաքրքիր խորհուրդ էր տվել աղջկան, ասել էր ուրեմն, որ դառնաս գնաս ձեր տուն, ոչ մեկի հետ բացարձակապես քրիստոնեությունից չխոսես, կսկսես ամենապրիմիտիվ գործից, ամենուր ձեր խոհանոցը կմաքրես հատակը, հետո որ դրան կվարժվես, ուրիշ գործերեր կհասցնես, արա։ Ու եթե քեզ կհարցնեմ, իս ոնց ա դու բան չիր անում, հիմա իս գործերն անում ես, դու ասա, որ ես Քրիստոսին եմ ճանաչում, իր ավետարանն, հա, ու ամենուր ավետարան կարդա, իր ավետարանն եմ կարդում, և ուզում եմ իրան նմանով լինեմ, իր բան չասես, ասում ա, այդքանով նրանք պետք մտածեն, թե ինչա, ասում ա, դու այդքանը որ անես, այս ավետարանում գրած Քրիստոսը քեզ էլի կասի ինչ անես, ու հեռախոսներ են փոխանակում այս ուսուցիչն ու այդ աղջիկը, հա զանգում ա, ասում ա, շվա էր եմ, որ ես խոհնեցի, սկսել են գրքերս է տասարվում պաստնել, թաք ուն հետևում են, որ ինչն այն ստիպում ատենց այդ գրքերս կանանավոր է, ու այս մարդը գիտեք ինչ ասեց, ասեց մարդը, որ ձգտում չունի կանոնավոր կյանքի, նա իրապ չունի ավետարանից խոսել, երբ նա որև է հոգս չի վերցնում, նա իրավունք չունի հոգսաշատ մարդկանց ասի Հիսուսին, գնային ինչ ասկանում, հոգսին չապ։
որ հասկանա դիմացին վերջացրեցը։ Եվ ճիշտը որ ասեմ, այս վերջերում ես ուզում եմ մինչև սատիկ դուքել ինձ ահոնքի ընկեր լինեք։ Աստված սրտիս մեջ ես ճահերների հետ շատ պարզ ու պրիմիտիվ բաներ խոսելու փափագատերը։ Մարդ լինելու, առօրյա իրական մարդ լինելու բանով խոսեմ։ Ու ոնց որ այդ հատվածն ասում, ես ինչի եմ ասում աղոթել, որովհետև եթե մենք Սուրբ Հոգու ներգործությունը մեր հետ չունենանք, այդ խոսքերը ոչ մի արձագանք էլ չեն ունենա։ Որ ունենա։ Եվ երկրորդը, որ մենք Սուրբ Գրքի ճշմարտություններ կրկնելով չեն կարա քրիստոնյա դառնանք։ Մենք մեր փուչ հայտարարություններով էլ չեն կարա քրիստոնյա դառնանք։ Ես քրիստոնյա եմ։ Մենք ճիշտ Քրիստոսին նմանվելուց կարող ենք քրիստոնյա դառնալ։ Համաձայն եք։ Քրիստոսի մեջ մտնելուց, Քրիստոսի հետ նույն անալուց կարող ենք։ Այլապես ոնց որ ես մարդն ա նկարագրում, մենք կդառնանք այդ մեծ բազմության անդամներից մեկը, անընդհատ Քրիստոսի հետ քայլով։ Բայց չմոռանանք, որ մի օր էլ այդ բազմությունն էր, որ ինչ էր աղաղակում, խաչել։ Մենք շատ հեշտ, եթե չնմանվենք Քրիստոսին, կդառնանք ով Քրիստոսին խաչող։ Ընդմիջում անենք։ Հեչ մտածել եք, ինչի՞։ Ազգային արժեքները մենք չունենք։ Ինչի՞ չունենք։ Օրենք չենք ուզում պահել, կանոնից բախվող ժողովուրդ ենք։ Այո։ Ժուլիկությունների վարժված մանրումներ։ Մենք արժեք չենք կերտում, որովհետև արժեքի հատրը չենք հասկանում։ Եվ այս տեսակ բան, եթե այսօր գա, օրինակ, ես ուզում եմ մենք հավատացյալներով էլ գնահատել ենք, սովորենք։ Եկեք պատմենք, կամ հիշենք մեզ, մի պահ հիշողությամբ հետ գնանք։ Ես ճիշտ եմ, Համլետի նման մարդ չկա, իմ երեխեքը ամենալավն է։ Եվ անկեղծ ձեզ ասում եմ, բոլորդ էլ ըտեցեք մտած, բոլորդ էլ ես եք։ Ես ըտեց եմ մտած։ Է, ըտեղ լուրջ արժեք գոյություն ունենը։ Բայց դրա մի քիչ խստացրած ձևն է, մի քիչ փոքր որը տեսական, ես սխալ եմ, իմ երեխեքը սխալ են։ Չէ, ինչի ճիշտ գնահատենք, լավին լավ ասենք, վատին վատ ասենք, ինչի կամ սխալը պիտի ասենք կամ ճիշտը, ոսկի միջինով գնանք։ Մեր ժամանակ դպրոց, որ գնում ենք, անգամ տեսնում ենք շատ վատ կերպարներ կային, Պավլիկ Մարոզովի կերպարը, բայց ինչ-որ մի տեղ կերպար է։ Ապերազմը մեր կերպար է, Հերմեսոս Ստեփանյան կար, բան կար, ասենք թե դեկուս Կամո կար, Դավաճյան, ինչ-որ ես իմ, ես շատ հետաքրքիր մեր գրողներից կարծում Սիվա Կապուտիկյանը գրեց, չէ՞, ինչպես առանց կարող ես դպրոցում ոչ դառնամ հայրենասիրական, ասիկ մենք ուզում էինք ինչ-որ հայրենասիրական ոգի կար մեր մեջ։ Հայրենիք համարյա չունեինք, մենք ունեինք մի գրաված խեղճ ու կարող հայրենիք, բայց մեր մեջ հայրենասիրական ոգի կար։ Ես շատ եմ հիշելները հելել, մաստիմ նայել, նստել, լացել։ Այնքան եմ լացել, որ ոնց որ ես իմ հեռու տնից տեղից հարազատս եմ նրա։ Եվ ամեն հիմա, որ լսում բան կա, ես հետս բանամ։ Բայց այդ հայրենասիրական ոգին կար, այդ ոգին, այդ չգիտեմ Աստված էլի մեջ կերտել, թե ինչ է կար, գուցե ասենք այդ ժամանակի մեջ Աստված չէ կար, բայց այդ մի բուր հայրենիքը պահողը դրա գինն էր համարտությունը։ Իսկ այսօր այդ մաչուցողը չկա։ Օրինակ դու պատկերացնում ես, հանկարծ մի հատ Ադրբեջան ու Հայաստան։
Օրինակ ես չեմ ասում, մենակ վեսնենք ծայրահեղական բացը ասենք, մենակ վեսնենք ծայրահեղական լավը ասենք, ինչի, պատմենք, էսի ճիշտա, ենի սխալա, այս բանը, որ եսպես մինել, այն, որ և կբուժվեին։ Ես մի բան էլ ասեմ, չեմ աճան, էլ աշխարը, որ կանդվում է շրջանետան։ Ona Hayastan'ın havat, yete ses togus aynı o versenin kasın geçen zamanı tasa togus kar, hima gune asın karan kasın hiçsun diye vatsun togus asın mi tasa kan avali şart karu ayma mart kana yekilecek kan da asın sırans kısan da yara çıştı. Besne. Karan şu es hiç karpatit, Kristo ne uçuyun diye bir yekilecek kan uçuyun. Hemen aynı havat kapatıda kiçir. Şu vurdum ki tanasından tabelin քիչ է քանտասենք հիմա հիմա որ ասենք բացարձակ գնում են եկեղեցին ժամանակ բացարձակ եկեղեցին ոչ մեկ չէ բայց քիզ մի բան ասեմ եթե ժամանակ որ դուրս է գան բան սովետի զորքը դուրս է գա ինչ որտեղ մարդ խփեցին եւ այլ ցույցեր եղավ այդ մեր կաթողիկոսը երջանկա հիշատակ Վազգեն առաջինը տելևիզիայով մի հատ կոչ արեց որ ժողովուրդ հանգստացի կերպ ժողովուրդ հանգստացի Տերզորի հետ եկեղեցին ասարկած, դրա խորանի նկան են դրել որպես իրանց միսիոնարության բանը, այդպես ուրեմն այդ նկանը ինչ ասենք խաչը Քրիստոսը վրեն, ու այս ժողովուրդը ոնց որ ասես գնում միանում են Հիսուսին։ Բուրգած է։ Օրինակ, այս վերջերում նաև շատ հարց ա եղել Հիսուսը վայրակարդ Պայծես կերծավորներ, փարիսեցիներ, օրենսգետներ, դպիրներ, Քորեսին, հիմա եկեք հնը, ամեն մեկս մեր կյանքից հիշենք, որ իմ արածը Աստծո վայրը բերի իմ վրա, երկու բան, Գիտեք ինչի եմ սա ասում, մինչև մենք ճիշտ խոսելը չսովորենք, ճիշտ ապրելը չենք սովորում։ Ձեր կարոզի դերերի կարդը չեք, ոչ եմ կարոզից դիրակի։ Մենք այստեղ պիտի ճիշտը աշխատացնենք, որ հետո ճիշտը մեր կյանքում մի հայտ կա։ Օրինակ, այն օրը քարոզատեղը բավականին բարձր տոկոսով մարդիկ հայտարարեցին, որը ասենք ու որը խոստովանենք։ Ես մտածեցի, իսկան, եթե ապաշխարող ունենք, որ որն ասեն ու որը խոստովանեն, Հայաստանը պետք է դառնա սրբավայր։ Բայց այսօր ամեն մեկս ուզում ենք հավնենք մի քարայր անօրենության, անճշտության ու հազարու մի որոշ մասը ինչ որ մեղքեր ասեց, մեծ մասը չկարացին ապեն։ Չի դիլիս, տես տոկոսային պանավել խոսում, ես չեմ ասում համատարած, ինչի համար, որովհետև մենք սովորել ենք անհանրական բաներ խոսենք, բայց կոնկրետ իմ սխալին չանրադառնա, կոնկրետ, ինչա դուք կիմանաք, Ջեման մի օր սուտա ասել, մի ուրիշ օր գողացելա, մի ուրիշ օր սպանելա, մի ուրիշ օր թալանելա, այն մի օրն էլ ուրիշի ունեցածին ա ցանկացել, իմացեք, արելա, ձեր չիմանալը ինձ մեղքերի թողություն չի բերում, իմ ռիալ ասելն ու դրա դեմ պայքարելն ա որ ինձ բերելու ա փրկություն։ Համաձայն եք թե չէ։ Ես Սուրբ գրքի շատ ճշմարտություններ իմանում, բայց եթե չգործադրեմ, ի՞նչ։ Ձեր ապաշխարությունը զուրկ էր կոնկրետությունը։ Այո։ Վերացական բան։ Հա։ Բոլորով սենց ամեն թվարդում էին, ի՞նչ առաջադրանք են դրել, որ ի՞նչ են ուզել, որ իրանք էլ չանեն։ Ասենք Ինչի համար ենք է, ապաշխարության օրերա, չէ, համազգային։
Մի բան ինչից ապաշխարես, ինչից ես ուզում ապաշխարես, շատ չկարացինք էլ, բայց մի քանի օքի ասել լավ էր։ Դե այդ բարդը մի քանի անգամ եկի, ելա ասեց, լավա ճեման կոնչ տոնեց, դե բան հասկացով էլ իր կտրունես, դի լավ էր, ելա ասեց, տղամարդու մեղքը, չի հասկացակ, ինչ ասկացակ։ Գիտես նաև սա է, որ մեղք մենք ավետարանի բացատրած մեղքը չենք ընդունում։ Հա։ Օրինակ ես վերջերում ինձ բռնացրել եմ բավականին կեղծավոր վիճակների համար։ Հա։ Հա։ Ասում եմ մեկը քո դեմ մեղք կգործի հանդիմանի, կասի կապաշխարեմների։ Մենք թողում ենք, ով ինչ ուզում ա թողանի, լավամարդ ենք, ում, իմ նման մի մեռնող մեկին, բա արարիչ Աստվածը, հմ, գնամ իրան ինչ ասել։ Իրան են մարդուն, որ մեղքերի մեջ չոք մարդ գիտի, որ ես իշ մեղքը, ինչ խարվածը դրան մեջ ասում ես իշ մեղքը։ Եյանը ստարի այդ ապաշխարության շրջանում վերացնել, բայց որ մի քիչ խորանում ես, տեսնում ես ապ, որ մեղքիս թվարգես։ Եվ մեկից գոնես ես այդ։ Հաչիկ ճան, ախար գոնե մենք, որ 50-ը անցել ենք, դեռ 55-ը, որ օրի ավելի պտի վախենամ, բայց կա շնակած գնամ, ուր գնամ, ուր գնամ, սա ամենամեծ քրիստոնեական խաբվածությունն է, որ ես մի օր ամեն ինչից, ես հատ-հատ պետի բռնեմ ու սատկացնեմ։ Գրեթե կարծած եք հիշում ես, ասում հա Գողոսացի ծուտն է, եկեղեցին անդերցում Կիրակի, ասում հա սպանեք, թվարկում ես ինչ-որ սպանես, ես ճանճը պատ մեջ ես, ճանճը լխտում ես, սատկա, կարծում ես, դիակը։ Միրսը ասում է հանեք կցեք, շմպրտեք։ Նուր չարձը, որորը նույն ձևի չի։ Եթե որ խորան մեզ ապրենք կան, թվացյալ փոքր բաներ կա, բայց է չարձը։ Ոչ մի բաներ չսկսես, սաղ կյանքը թե մտացես, ենքան շատ է, ուտես մնա� Միհատ բանաստեղծություն տվինք էտ ասնապանյայի մասեք էտ։ Մենք շատ կարևորը ծանկացած բան, մի բանից սկսես ու ամեն ինչ կտենը հերթով, ես ավանդատ են տելը։ Մի բան կյանքի մեջ։ Չէ, ես որինակ մի բանից սկսել եմ, իմ մոտ ստացվել ասենք, մեջից ավելություն հանել է։ Հիմա մենք բոլորս ուզում ենք ասենք փառք Աստծո, Աստծո շնորհն է ասել, ու դու կտենաս, որ հենց էդի հանում է, ուրիշ մի բան զռում է, էդ մի զռացով ենք են ապրում, էն էլ է հանելու, ինչի էնի կարա հանի, էնի չի կարա, մա հանեք չէ հանեք, էնի ասում է սպանեք, էդի որ չես սպանում, քրիստոնյա չես, մնացած ասում է հանեք։ Կողոսացիս երորդը, երորդ։ Շատ բատ բան այդ ատելությունը գիտես, անկաղ տերանից կվաքանածը տերնը հիշես ինչ-որ մեկին ուրադում ես, ու այդ ամբոշ կիշը չկանես, Ասմանը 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 ասմ
մեր ասում է անկա բանի կնողան մի գործի տեղն է, մար ոտվել է ինենց եկար գործերը գնաց է աստկնանատ լողան, հանկարծ որդից որդ է հիշեց ինչ-որ բեկը, ինչ-որ ես իմ եպ, ինձ ինչ-որ մի բան ասել ու դրա պատասխան չեն, ձեր ջղանացը ձերս խապեցի պատին, այս սախ լողվվել է, լավ ասել է շատ իմ Եսի աստո ճամփան չի, աստո ճամփան սպանել ու խանել ա մեջից, տես դու ինչ լավ ասիր, հանեցիր, համեց աստված, բայց առանց մեր լացի կոցի, պահանջի, խնդրանքի, պահարսանքի չի մարդ։ Հանարմար է դա ասել մարդը։ Ես ես լիսակ մատացեցի, հանգարծեցի, որ է դեմ մտացում եմ, ում է մտել շատ ատել, ու այդ ամենը շատ ում ատում, դրա համար փորձել շատ աղոթ էր։ Ու ինչքան հնարավոր այն, որ մտածում եմ մեր համար ոնց կա աղոթ է, այդ ձեպի ես դրա համար պատի աղոթ է։ Ուտենց կամաց կամաց տես մի սետ փոքրացա վերացավ է, դաշտում չի կա, հետո հաջորդը, հետո հաջորդը, սես մեկ մեկ բրնում ես դրանց պելում աղոտում, բայդ դաշտում ակրում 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 է, հետաք սկիրում է, ակրում է, ես վերջերս մի հատ արտավայրի մոտով ենք գնում, արտավայր չէ բարելահողի, լիքը քարեր կար, մտածի լավ հա, ասենք առաջ է եղել է կոլխոս, հիմա մասնավորը, ոչ մեկի պետ չի կարելը հանի։ Ճիշտ ես ձևի անմշակ հոգևոր մեր դաշնը, մեր սիրտը, որ մենք չենք թողը մշակվի։ Ես հավատում եմ, ինչքան էլ ճիշտ սկզբունքներով մենք առաջնորդվենք, հոգևոր կյանքը հետի մշակված կյանքը։ Օրիոր նորոգվով, օրիոր աստծո փառքի թակավորությունը մեր մեջ տարածվող կյանքը։ Սա շատ կարևոր դասն է։ Այդ ապելությունը հիմա սրտիտ մեջ մնար չէ, այդ իշխոր բանը, իշխոր բանը, արդեն աստո թակավորության մասին պտի խոսովը մեր, աստո թակավորությունը չի կար իշխի, ուտեր պտեր զրսանդոն է, գողյատնը դե է, այսի հաղթանակ այսի Քրիստոսը լուրջ բանը։ Ասում ենք երկու վայր։ Ամեն մեկս, որ մտածում ենք այդ երկու վայը կյանքում վաստակել են։ Որինա գիտենք ինչ պետք ամենք, ոյց էլ ձեր չենք։ Որինա ես կոնգրիտ, որ գիտեմ, ասմա բարին, որ գիտեմ չեմ անում, չարում անում։ Որինա ես վերջերում, որ մտածել եմ, ես էլ մի վայս ասեմ, այո, կեղծավորություն, տենում ես մարդում, բանս խալանում, դու հանգիստ, յանի ենք կգործանում, թո գործանում, մի ուսը, որ ասումա վայս փոքրերին կարթակղեցնողներին, ինչ հակարթակղել, հավատի կյանքից ընդրիչը, եթե փոքրերի համար ես չմտածել ամեն օր իրենք աստծո հետ աղոտ կանեն, աստծո խոսքը իմանան, որ իրանց կյանքը պահեն, տեսա այդ երկու վայը ես հաստատում։ Կա որ ջեմակ ուր իմ համար էլ երբեմն, որ ոնց որ աչառություն դնես ու ինչ-որ գործի մեջ լինի կամ բանի մեջ, վերապահումներով մոտենաս այս ինձ ասեմ, աչառություն չէ վերապահումներով։ Գիտես ես վերապահումով, եթե մոտենում ես մարդու կարողությունը, ունակությունը հաշվի առնելու, շատ լավ է, բայց երբեմն մենք այդ վերապահումներով մոտենում ենք, որ ոնց կլինես ինչին էլ ասեմ ես բանը։ Գոհար չխոսիր էսօր, քեզ վայ ասա։ Ինձ, որ ուզում եմ աշխարհից զատվեմ ու Հիսուսին նվիրեմ։ Ու վայ ինձ։ Վայ ինձ։ Իրենք աշխարհի կայթակղությունը մեկան շատ է մոտ, ակով քեզանից քաշում եմ քեզ, այն վայ ինձ։
Mi sirek aşkalik. Aşkalik kurkeli, aşkalik acı kınıyor. Mi sirek, çisirek. Ay vay, çiçek kalabalı. Dışvalıcam pek katarım, dışvalıcam pek tarzı kalız. Bunlar absürt kastır. Sentez vay, fakirleri içe. Dapil, nasıl ki kartat soğuk, kartat sıla gidiyor. Masta bitti. Ha, masta, çeyin iş var çapur tek usasın. Dapilere şart olup gidiyor. Ha, kim asın, yedi yes kartat sıla ne? Dilke, yedi, basın, meknu kus, mağuzma, mişor. Meç bende, mişor, bir ban, yes asın, orada, yes da gidiyor, yes abinin gidiyor. Madam sen, yes abinin gidiyor, kamca asın, kes mağuzma, asatsın. Հետո մեկի մտածան, արդյոք սա ես չեմ անում իմ եսի համար, եթե անում իմ եսի համար, բայ է, եթե չեմ անում, լավ, բայց արդյոք չեմ անում, բայց էտիկոն է դու գիտես, ես գիտեմ, ես այդ վայերը գիտեմ, ես հիմա երբեմն տեսնում եմ, որ չէ, ես պարզապես ցույց տվեցի, որ ես սա գիտեմ. Ben pek istedim. Ha. Restoranak et tınavların hormon patbiri varsın. Yerkar ramlak şey haskanım et. Or asma astot patbiri ana. Tuvalet markayın avantuçanı. Kesin et şey haskanım. Gerçekten stres bir tek taraf. İnspirmatçısı uydu. Kesin et parisiz. Ne liman liman. Bu var istiram var. Biraz sen ես բանը չէ տարվել եմ, պաստում ես այդ բրնացվով ծնում ենց պարպել արդում թերացին եմ. Սոխիկ էլ բանում լավ է նվասես չէ, անումցատերը։ Որինակ մի հնդիկի կարոս եսեցի, ասմա Հնդկաստան, որ որը մորը չասես մամա ջան, պապա ջան, այլ ասես պապա մամա, մեծ անարկանք Բանը, որ նորադարձ էի տենցները, իմ խոսակցյան մեջ կա, որ հանկարծ մի բանը տուրետ կալիսա վայ, ասում ես, այս ինչ բանը վայ, այս մեր գրիքոր եղբայրը, լիքո, իմա բաները պատմում ած իծաղմ են, վայ գրիքոր ջան, այս ինչ ասիր, վայ, վայ, մեկ է տենամ տխրել, ասում ինչ հեղա գրիքոր ջան, այ եղբայր ջան, ասում ավետանի մեջ այդքան վայ չկա, ինչքան լիսա։ Վայց, վայց, հայք, մեզ շատ արեն ամասենք, որ մի բան, մեկից ինչ-որ բան ավել եմ կարթացարդում եմ, կան ինչ-որ բան գիտեմ, ինքը չգիտի, փորձում այդ բանը ասես, անդատ ուզնում մեջ եմ ինեմ, անդատ ուզնում իրան խանգարեմ, հա, որ ես ասեմ էլի, որ երևա ինչ-որ ես գիտեմ, ես իր համար. Քրիս, ես էլ միշտ ավետարանը քարոզել ծուրացել եմ շատ, հիպոր ես մարդնով պետ է քարոզել, միշտ ասնում մեկը չի հասկանալ, չէ քարոզել։ Միշտ ես ասերս խոզել իտեր մարկարին շատ չեն հասկանալ, թե սխալ եմ առել, կոմունիկանի բան ասես։ Արդուր։ Ես ունկյանքի
այդ անկանոնությունը դեռ շատ վատ է։ Դուք եւ երկրորդ որ հանդե դիքային շատ ասում ես սովորի նարայել ես դիմոցինես ես որ էլ տեսա որ չեմ ուզում խոսնել որ չեմ կարել դուք ամենավատ գնա որ ես ախր այդ պրոբլեմները երբ որ նույնիսկ տեսա ինչքան է վնասել ինձ այդ բանը ու շարունակել եմ կրկնել ես ինձ համար ծանր ու դեպ դրա տոված պրոբլեմները տեսա ես քաչի ջան ինքը հենց դրանից պետք է սկսի։ Սկսեմ, կողմը փաստիկ չէ, բայց շատ կասել եմ դե։ Նո։ Իսկ խոստովն ավել որ ես մեծ ակյոլեի մեջ խոստացա որ լավի աստծոս ընթովապին։ Բայց բանը ցիտիկտեր բնացնում են որ ոչ թե Et posto mi siete vicino che non ma che andava a spascusa in un mazzo di micinca. Ami stanz et carco canoni bazakaitsun am teseles vercheles im ashghatanki het kapvats. Eto asenk tannel erekhin chem sirin, asenk inchor ban ktsats alina. I ojira te asum ek havakenk. Մենք էլ տենում ենք, որ այսի ոնց որ իմ բանն է, իմ տնտեսության արտացոլանք է, բան չում եմ ասելու և հիմի այսօր էլ տենց հանդիմանվեցի, վա ինձ աշխատանքի տեղն էլ տենց, ճիշտ ասած միշտ կարամ արդարացնեմ, ասեմ նենց աշխատանքս, որ ես մեկ ստեղից ընդել, ասում այդ արհեստավորի անկանոն կանոնավորություն կա, երբեմն ճիշտ է գիտեմ որը որտեղ է վատ դրած, բայց ուզում եմ փոխեմ, երկրորդ բանը մեքենաս այդտեղ շատ դժվար է լվանալ ու կբանանում, ասում եմ սևա, մեղաստո, այդտեղ շատ շատ գեղտը երևը անընդհատ, բայց մեղաստո դիփոխեմ։ Երկրորդ հաջորդ բանը սենց էր, ասենք կոկորդ հետ խնդիր ունեմ, կներեք, միշտ գեր բան եմ ասեմ, բայց ասենք փողոցում թքում եմ, բայց միշտ աշխատել եմ ծառի տակը լինի, բան չլինի, այդտեղ մեղաստո էլի, այդպես փողոցի վրա չերևա, տղը շատ ու շատ իրա, ասում հայրիկ դու թքում ես, ասի մեղաստո, էլ էլ պիտի չանեմ, ասենք չգիտեմ, հաջորդ վայը մի հատ այդպես փոքր խումբ կար, 6-7 հոգանոց պատանիների, որ այդ երեխեքին տենում եմ, ասում եմ Տեր Աստվածների իմ մեղքը կա, որ իմ իրանք չեն գալի եկեղեցի, ես իրանց հետ այդպես փոքր սկսել էի հավաքել, բայց չգիտեմ ինչն է պատճառը, տենց իրանք չմնացին, ես իմ այդ պաշտոնի մեջ չմնացի, երևի քիչ աղոթելների, իմ ասում Տեր Աստվածների ինձ թողես երեխեքը հրկություն ունենան։ Երեք էլ մեկին տեսա անցնելիս, երբ տենում եմ իրանց, տենց աղոթք եմ անում։ Ես իստալինության մասին ասենք միշտ, ասենք ուզում եմ շատ իմանալ, ես ինձ հատել ասիմ ան միշտ, ասենք բայց որ հարցը կասել ես ինչ որ մեկին պետք ասեմ Հիսուսի մասին, ասենք չեմ ասել, չգիտեմ, ուզում ես շատ իմանալ, ես սիրում եմ, բայց չեմ ասում ինչ որ մեկին, որ ինքն է Հիսուսին սիրի կամ իմ ընկերուհիները համենալու։ Չեմ խոսում ասում ասում, չեմ խորանում ասել։ Չիմաք ուտները մի տեսնա կարևոր զայր, ասեն իշեց է տենց ուզման բասար զայրն են, չէ ուզում ես ապան կապաշխալում են դրանց։ Ուրեմն ես տարիներ առաջ տխրոցին է աշխատում, ու ասենք մեզ ժշկամությամբ է գնում, ասենք է տեղ է կենոսը դասատուրներ ու չցիլ էի բան, տեսա ուրիշ տենց կողորություն կար մեջ, որ տենց ես ասելություն բան, ու հիմա որ տեսնում, ասենք, որ այդ դպրոցում աշխատելը, ասենք գիտակցում եմ, որ աստուծ է տրված այդ աշխատանքը, բայց ես արհամարել եմ, անտեսել եմ, ու այսօր ոնց որ նորից ուզում եմ խալանեմ, արդեն այդ ճանապարհը չի ասենք հաջողվում։
Bu dramlar çayınıza gidip bastırıyor. Ama başkalarım var. Çayınıza gidip Ներբրուխի համար ասումա ինչ էր? Զորավոր բորսորդ։ Զորավոր բորսորդ էր։ Ներբրուխը բելն էր, չէ՞։ Հա։ Մեր թշնամին էր զորավոր բորսորդա, շատ ճրկում, շատ ճարպիկ։ Ընենց ա քթիցը բռնած տանում, հետո կանգնում ասում ես այն, ինչպես ես էլ ուզական գետ ես գնում։ Կար ժամանակ ես կնա։ Ես մի խնդրանք ունեմ, եթե կընդունեք։ Ես տեսնում եմ, դեռ մենք չգիտենք, մենք ու մենք Աստվածով։ Այսօր անկեղծ մի խնդրանքով դիմենք իրեն։ Արի ու քեզ հայտնի մեզ, մեր Տեր ու մեր Աստված, քեզ լսելու շնորհ։ Այս բոլորի գաղտնիքը մի տեղաթափված մարդկային եսը ու կամքի նեղանչական էության այդ տխուր փաստը, մենք պիտի թափտանք մեզ ու դուրս գանք։ Աստված մարդու մեջ դրել է այս մանը։ Եվ ամենակարևորը հիշենք Հիսուսի խոսքերը, ովքեր են ինձ սիրողները, պատվիրանները, պապողները։ Մենք գործնական կյանք պիտի ունենանք, որ մարդը հարցնի ասել, այո, ես էսի անում եմ, որովհետև իմ Աստվածն ա ինձ մեջը։ Ես մի բան խոստում եմ, որոնք ինձ համար շատ բան է, էլի, միշտ հեղին եմ համարվում, ու գիտեմ եմ կարում, բանն եմ, այն ա հեղին որ երեխեքին ճիշտ չխոսած։ Աստծուն չպանարից, ասեց մարդկանցից, քանի անգամ ինձ բանում է, այն մենք քրիստոնյա ենք, չգիտեմ ինչ ենք, Իոնիկ, ոչ թե ասում եմ Աստված ա ուզում ես բանավորում եմ, նա աղաչում եմ, աղոտք արեք, ես արդեն հրաշալվում եմ, ինձ ոչ թե քրիստոնյա է մամութը, չգիտեմ ինչ ա, այն Աստված չի ուզում այդ անդ, մենք մեր հորը թողած, մարդած, բայ ես, մարդած բանով եմ ապրում, ու այդ միշտ աշկիս առաջ ա գալի, Աստված բերմը, հեղին, կանան դնում աշկիս առաջ, ու ասում են նրա զավակները, մի օրվա մեջ էլ մեղան, հա, մեղկը ինչ ա, մեղկը մաղա, Այնց, լոգ։ Ուրեմը, այս հատվածը կարդամ ու հավոթենք։ Ահա ես ամեն մարդ իր ընկերոր ձեռքը և իր թագավորի ձեռքը պիտի մատնեմ, երկիրը պիտի հարվածեմ, նրանց ձեռքից պիտի չփրկեմ, մորթվելու ոչխարները, Այո, հոտի խեղջերը արածեցրեցի, ինձ երկու գավազան արա, մեկի անունը գեղեցկություն,
ումիով սի անունը կապեր դերի։ Ոչխարներին առածեցրի, մեկ ամսվա մեջ երեք հովիր փոխեցի, քազի հոգիս նրանցից նեղվեց ու նրանց հոգին էլ ինձնից զսպեց։ Ես ասի, ձեզ պիտի չհովվեմ, մեռնողը թող մեռնի, կոտորվողը թող կոտորվի, մնացածները թող իրարու մի սուտեն։ Գեղեցկություն կոչված գավազանը առա ու այն կոտրեցի, որպիսի բոլոր ժողովրդերի հետարածուխտս ավերեն։ Եվ նույն օրը ավերվեց։ Ինձ սպասող հոտի խեղճերը հաստատ իմացան, թե այս տիրոջ գործն է։ Նրանց ասի, եթե ձեր աչքերին հաճելի երևա, իմ վարձ կստվեք, ահա, ապա թե ոչ զանցարեք, իմ վարձքի համար 30 արծաթ կշռեցի։ Տերն ինձ ասաց, այս բրուտին նետիր, այս վայելուչ մի գին է, որ նրանք ինձ համար կտրեցին, 30 արծաթը առա, այն տիրոջ տունը բրուտին նետեցի։ Հետո կապեր կոչված մյուս գավազանը կոտրեցի, որպիսի Հուդայի Իսրայելի մեջ եղող եղբայրությունը ավերեմ։ Տերն ինձ ասաց, քեզ նորից անարժան մի հովի գործիքներ առ, քանզի ահա ես երկրի վրա մի նոր հովի պիտի հանեմ, որը կորսվելու վրա եղողներին հոգ պիտի չտանի, ծրվածը պիտի չփնտրի, կոտրածը պիտի չբժշկի, ողջին պիտի չսնուցանի, հապա գերերի միսը պիտի ուտի, նրանց կճխակները պիտի խորտակի, վայ ունայնության հովվին, որ հոտին լքում է, սուրը նրա բազուկը ու աչք-աչքը պիտի զարնի, ու նրա բազուկը բոլորովին պիտի չորանա, ու աչք-աչքը բոլորովին պիտի խավարի։ Մենք երբեմը Աստծոն պատկերացնում ենք, սես մեր ոտերն ընկած, մեզ աղաչող ու պաղատող, Աստված ես գավազանները կոտրող, ուսորությունով գործող Աստվածը։ Ուզեք դու բոլորդ ինձ ասեք, դու տխուր բաներ ես խոսում, սխար բաներ ես ասում, ես երկ եմ ասում, ես տիրոջ խոսքն ասում։ Մենք ուզում ենք Աստծո արարած ամեն բարիքներից օգտվենք, իրան ըստ Աստծո չփառավորենք ու չպաշտենք, վայ մեզ, վայ մեզ։ Եթե մենք այսօր չենք մտածում, ես ինձ էլ ապրեցնեմ, գնամ տեսնեմ ում նա կոտրվես արդեմ, գնամ տեսնեմ ով անեղ ձեռս երկարեմ, գնամ տեսնեմ ինչ որ հացը մեկի հետ կիսեմ, եթե ես չանենք, Քրիստոսից ինչ եղ մեր ապրած։ Ինչ ուզում ենք անունը դնենք, այսօր Աստծո բարկություն է եկել մեր հայ ժողովրդի վրա։ Այս անեծքից ու բարկությունից ասատվելու ձևը մեկն է, խոնարհվենք, հպարտակվենք ու իրա ուզածը անենք։ Իրա ուզածը, այստեղ Աստված ամեն մեկիս մեր բանականության ներածի չափով, ինչը հասկացել ու չեն կարել դա մեր մեղք, ճիշտ է, կամ ինչը հասկացել ենք ու արել ենք, որը Աստծո ուզածով չի տենա մեր մեղքը։ Մենք չուզենանք Աստծո առաջագործության բարիքներից օգտվենք, ու սենց ապրում ենք, Աստված իմ հետ ինչ գործ ունի, բա ինչի ա ինձ արարը, ինչի ա ինձ արարը, որ խավարը խավար մնա, կոտրածը կոտրած, ավիրվածը ավիրված, Աստված մեզ իշխան ու տերա դրե իս առաջագործության վրա։ Ճիշտ է, ով ա ուզում մեր վերջին աղոթքը անի։